6 aan in ek. Dis net sak. Maar dan sien ek 6 sê dan ek kan doen. En pylone word er maar sink sana pakas esel mer zer doloris sevana este es un hotel короче полон abesacha neslavova i tarberutyun khavakits Bu makur ota. Şat makur. Kaminela şat durekan. Vaç i tarberutyun anzrevits ints hamara durekan. Zes hamar çe. Xşotsa yerevi. Sens. Çarşıvacık. Ստեղել սենց սիվիլ տեղը։ Նայեք մինչև ընդեղ ուտում խամում են սաղ։ Հաճամի։ Եկանք ես հանգիստ, լավ էլ ես կոչվում է հանգիստ,
Զանգ տվեցին։ Ինչի վրա կանգնեցի։ Եկանք դրախտի վրա, չէ՞ կանգնեցի։ Եկանք էս հանդարտ դրախտային տեղը։ Այս երկու հոգին չեն խանգարում։ Բայց գիտեք ինչ, հա, առավոտից աչքիս առաջ այդ տեսարանն է այդ վադամյոտները, որ ժողովրդին, մեր հայրենակիցներին, մյուս մեր հայրենակիցները, երրորդ մեր հայրենակիցների հրամանով, վայրենաբար այդ Բաղրամյան փողոցից վթարեցին, շատ տգեղ տեսարան էր, ու ինչ, ինձ թվում է այդ սաղ ցույցը տալի նախ, հիմա ես ասեմ, նայեք, սխալ եմ ասում, դժվար չէ այսօր Հայաստանում, ասենք 100 հոգուց ավել մարդ գտնես, որոնք կողմ են հոսանքի թագնացմանը, եթե ընդամենը 100 հոգի է, այդ իշխանության լեգիտիմությունը որտեղ է երևում, այդ առաջինը, երկրորդը, եթե իշխանությունը համոզվելա, որ հոսանքը բարձրացնելը գինը միակ ելքն է, ու չի կարում ժողովրդին բացատրի այդ, որ ժողովրդին համոզվի, որոշ չափով գոնյա, ոչ թե 100 հոգի մնան, այլ մի քիչ շատանան, եթե չի կարում, ուրեմն գործը չի կարում անի, չէ, պրոֆեսիոնալ չի, պրոֆեսիոնալիզմի պակասությունը, այսինքն մի հատ ցենց օրինակ բերեմ, որ պատկերացնեք ինչ եմ ուզում ասեմ, մի հատ իշխանավոր գնում է ռեստորան, պատվիրում է բորշ, աֆիցիանտը բերում է մեջը 5 հատ ճանճը, կանչում է աֆիցիանտին, ասում է գնա մի հատ նոր բորշ բեր, այս աֆիցիանտը գնում է, մի հատ են կերխեր առած գալիս է, որ մեքենաները լվանում են նապորով, ու ես մեր իշխանավորին ռեստորանից վթարում է, հիմա այդ լավ աֆիցիանտը շատ խոսեցի, չէ՞, այ լավ իշխանավորը սենց է, տեսեք, մաքրում է, լվանում է, խնամում է, կամ սենց, ես սրանք սաղ պրովեսիոնալ են, այս մարդն է պրովեսիոնալ, հանգիստ իրա գործն անում, արդար, ես էլ չեմ կարա չասել, նայեք էլ ինչ գործ են արել, այս սրանք են պրովեսիոնալ, դնում եք քարից ինչ են արել, ոնց է շողշողում, սենց, ինչ կեսը, ես շատ եմ ուրախացել սրա վրա, Հայաստանի մետաքսի ճանապարհ, ստեղ էլ սենց հայ ժողովուրդն է կանգնած, ջուր են խմում, լվացվում են, որտեղ հեսա մտնելու ենք թունել, հեսա թունելը, այսպես են ձանվոգուս դարավ, թունելը, գնացինք, այս էլ մեր դեղարդան Նիսանը,
Ինչքիս հետևնես ենս տեսարանա, փորձեմ, չնայած արեսը։ Ինչ կստացվի չեմ պատկերացնում։ Ասենք կնայենք կպատկերացնենք։ Ինգանց կես մտանք թունել, յոթանց կես դուս եկանք, պարզվեց ժամը սխալ էի նայել, յոթանց կեսը, ես էլ սիրածը ստերնա, պտի նկարեմ անպայման, ես էլ արդեն Աճարյան փողոցով, պաստորեն նույն ճանապարով, բայց արդեն իմ մեքենայով գնում եմ տուն, 9-ին 5-ը պակաս։ Ես կանգարի ժողովուրդն է։ Ես խաչմերուկն էլ են ծարավախպուր խողոցի հետ խաչմերուկն է, ես բուսաբանական այգին է, աչից, երկը լսել է կերևի, նյու նորկ, նյու նորկ, այս աղամասի մասին է երկը, ասանք տուն, լավ մնակ, ստեսնձս,